Ողջույն ձեր սիրելի բարեկամներ։ Շարունակում ենք ճշմարիտ ճանապարհ հաղորդաշարը։ Այսօր ձեզ հետ ուզում եմ խոսել քրիստոնեական կյանքի wark-ի հետ կապված մի քանի կարևոր հարցերի մասին։ Առաջի բանը, որ ես ուզում եմ ձեր այդ խոսել, selfi-ների հարցն է։ Մենք ապրում ենք մի աշխարհում, որը այսօր ողողված է selfi-ներով։ Հիմա դեզան շատերը երիտե կասեն, թե «այդ ինչ ված բան կա որ selfi-ների մեջ»։ Ասեմ, ինչ ված բան կա որովհետև մեր Տեր Հիսուս Քրիստոսն ասում է, որ դուք ինչպե՞ս կարող եք հավատալ, եթե դուք փարկեք ընդունում մարդկանցից, այլ ոչ թե այն փարկը, որ գալիս է Աստծոց։ Սա մեր Տեր Հիսուսն ասեց Հովանեսի Ավետարանի 5-րդ գլխի վերջում 44 համարում։ Ինչ է սանշանակում։ Եթե մենք այս կյանքում անում ենք բաներ, որ մենք ուզում ենք, որ մարդիկ մեզ տեսնեն, մարդկանցից շնորհակալություն, գնահատանք, գովք կստանանք, Դա դե Հիսուսն ասում է, որ ժորթ այս ժամանակ այլ հավատք չկա։ ասում է՝ դուք ինչպես կարող եք հավատալ Աստծուն, եթե ձեր համար ավելի կարևոր է մարդկանցից գող կստանալը, մարդկանցից փարկ կստանալը, մարդկանցից այսինչ լավն է, այսինչ լավն է լսելը, այսինչ ցիրուն էս։ Եվ սելֆին, որով որ այսօր ողողված էս այս մեղավոր աշխարը, որ ուրացել է մեր Տեր Հիսուս Քրիստոսին, սելֆին դրա ֆայլուն եւ վառ օրինակն է։ Իմը կասեք, չէ՞ մենք սելֆի ենք դնում ոչ թե դրա համար, այլ պարզապես որ մենց մարտիկ տեսնեն։ Հա, դուք ուզում եք որ մարտիկ ձեզ տեսնեն։ Ախր չէ որ դուք գեշ նկարները չեք դնում։ Դուք միայն դնում եք ստացված նկարները, նկարներ որտեղ դուք գեղեցիկ եք երևում։ Եվ դուք եթե նայեք այդ նկարների նա կոմենտներին դուք կտեսնեք որ մարդիկ դեզ ասում են, "Էս ինչ լավ ես, էս ինչ սիրուն ես"։ Դուք էլ շույված շնորհակալություն եք հայտնում, բան և այդ փարփը գնումա ընդամենը մի 15-20 րոպե, շատ-շատ մի քանի ժամ։ Հետո մարդ էլի տրտմում է եւ էլին նույնն ու է ուզում։ Ուրեմն հիշեք իրելի բարեկամներ։ Սելֆին դրա პარզապես օրնակներ։ Ամեն անգամ, եթե դուք ձեզ Քրիստոնյա եք համարում, ամեն անգամ, եթե դուք այնպիսի բան եք փնտրում, կամ անում, որտեղ դուք մարդկանցից։ Շնորհակալություն, գովք կամ փարգեփնտրում կամ սпасում։ Տեր Հիսուսն ասումնա որ դուք ինչպես կարող եք հավատալ։ Եվ եթե Տեր Հիսուսը աստուծո որդին ինքը չգիտի դուք ինչպես կարող եք հավատալ, դա նշանակումնա որ դուք ել չեք կարող հավատալ։ Մարդը չի կարող հավատալ Աստուն, քանի դեռ ինքը փարգ և շնորհակալություն եւ գովք ե փնտրում ուրիշ մարդուց։ Ձեր աշխատանքի տեղը, ձեր կը կավարը դες հանձնարարություն է տվել ասեք կատարեք եւ ուրախացեք միայն դրանով որ դու կատարեցիք այնիշոր ձες տրված էր ավել դու ոչ մի ավել բան չէ կարել մի սպասեք շնորհակարություն մի սպասեք գովքի եկավ եկավ ընդունեք լրությամբ չեկավ դուք շառավնակեք ձեր կյանքը ձեր կյանքում դուք ունեք աստված երկնքում չէ որ դու քրիստոնյա մարտիկ եք որը որ ձեզ գնահատում եւ տալիս է այն ամենը։ Նա հոգում է ձեր կարիքները եւ նա իր արևն է բերում ձեր վրա եւ իր անձրևն է բերում ձեր վրա։ Ուրեմն հիշեք իրելի բարեկաններ առաջի սկզբունք։ Քանի դեռ մենք մարդկանցից پارک եւ գովքենք փնտրում կամ ուզում, այդ ժամանակ մենք հավատք չունենք։ Մենք մեր հավատքը պետք է վերանորոգենք, վերանայենք եւ փորձենք ուրախանցություն, ուրախություն գտնել այլ բաների մեջ ուրախություն գտնել աստուծո ցորը կատարելու մեջ ուրախություն գտնել մեր պարտականությունները ճիշտ ժամանակին կատարելու մեջ եւ օրնակի աման ասենք թե մի մարտու բարություն եք անում կամ մի բան եք անում որ բարելավում է այդ մարտու կյանքը ուրախացեք իր ուրախությամբ այլ ոչ թե սպասենք թե երբ պիտի գան ձեզ շնորհակալություն ասեն հերոստատերությամբ շնորհակալություն ասեն կամ գովք տան որովհետեւ այնտեղ հավատքը արդեն ջնջվում է